Վարի լույսի բարիարոց սիրելի հեռուստատի տողներ, առաջին ծրագիրը սկսված է ջերմ ու բարձր տրամադրությամբ, ասում ենք ձեզ եւս մեկ անգամ բարի առավոտ, հուսով ենք միացել եք առաջին ծրագրին, դրել եք այդ համեղ քաղցր սուրճը եւ դիտում եք առաջին ծրագիրը։ Բարի առավոտ։ Բարի առավոտ, Վարդուք, համոզված եմ այդ սուրճը քիչանց դու նաեւ կդնես եւ հյուրասիրես մեզ։ Ողջունում եմ մեր հեռուստատի տողներին, ATV հեռուստաընկերության եթերում առաջին ծրագիրն է, ինչպես միշտ 27 սուրբաթ 9:50 Ադրինե Բարելույս սիրելիներս, բարելույս նաև մեր շատ սիրելի հեռուստադիտողին։ Սիրելիներս, ողջունում ենք ձեզ, լավ օր ենք մաղթում, բարի արև ենք մաղթում։ Միացեք մեզ, որովհետև հետաքրքիր զրույցներ ենք ունենալու եւ պատրաստել ենք շատ համեղ աղանդեր։ Մնացեք մեզ հետ, մի փոխեք ալիքը, որովհետև իսկապես խոստանում ենք, որ մի երկու ժամ ձեզ կտրելու ենք առօրյա հոգսերից։ Այսօր սեպտեմբերի 21-ն է եւ 30 տարի առաջ Խորհրդային Հայաստանի քաղաքացիները պատմական որոշում կայացրեցին՝ անկախությունն ընտրելով որպես միակ հնարավոր կարգավիճակ եւ երկրի հետագա զարգացման անշեղ ուղի։ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին հայ հասարակությունը հանրաքվեում իր վճռական այոն ասելով բռնեց անկախության ուղին։ Հանրաքվեին մասնակցելու իրավունք ունեցող 2.163.967 մարդուց քվեարկությանը մասնակցել էր 2.056.792, այսինքն քաղաքացիներու 95.5%-ը, եւ անկախության մասին որոշումն ընդերցել էր պատգամավոր Արամ Մանուկյանը 91 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության հրապարակում մարդիկ իսկապես ուրախ էին եւ այդ կրակը կար եւ ես համոզված եմ, ես փոքր եմ եղել, ես 3 տարեկան եմ ընդամենը եղել, 2-3 տարեկան եմ եղել եւ ես ոչինչ չեմ կարող հիշել, բայց տարիների ընթացքում ինձ փոխանցել են այդ ամեն ինչը եւ ես համոզված եմ Ադրինեն եւս ականատեսն է եղել այդ ամեն ինչի, մասնակիցն է եղել, ինչպես որ մեր ծնողները, եւ ինձ համար անկախության խորհրդանիշը մեր զինվորներն են, մեր հերոսներն են։ Աստված պահապան թող լինի մեր հայ ժողովրդին, Հայաստանի Հանրապետության ու փառք ու պատիվ մեր հերոստեղերքին, եւ շնորհակալություն նրանց։ Այո, մեր խոնարհումը ձեզ եւ հատկապես այն զինվորներ, ովքեր որ այս պահին սահմանին կանգնած են, մեր աղոթքներում հավատացեք, որ դուք միշտ կաք։ Շատ լավ, դե մենք շարունակում ենք մեր եթերը, մինչև կեսօր լինելու ենք եթերում, ունենալու ենք շատ հետաքրքիր հյուրեր, քիչ անց նաև կհասկանանք, թե Ադրինեն ինչ բաղադրիչներ է պատրաստել, ինչ բաղադրատոմս է լինելու, այսօր ինչ ենք համտեսելու, երեք դու բաց թողեցիր Վարդ, քո երեք օրը չէր, բայց դու երեք ավելի ուրիշ օրեր քո մոտ, դու նշեցիր կոչենից անտարեդարձը, ես սպասում եմ, որ դու չէիր գալու աշխատանքի, որովհետև լավ չէիր լինելու, հոգնած էր լինելու ավելի անկեղծ ասած, հոգնած, թե նախ շնորհակալ եմ շատ, ես երեք եթերը դիտել եմ իհարկե եւ իմ գործընկերներին շատ շնորհակալ եմ, որովհետև իսկապես շատ հաճելի անակնկալ էր առավոտյան, ես դե պատկերացր առավոտյան արտանում ես, միացում ես հերոսներին, գնում դու տենց պատմես տպավորությունը շփվես, ես գնամ սուրճ դնամ, էլի իսկ ես գնամ, դե օքեյ գնա, ոքի պատմում էիր, ես չուզեցա խանգարեմ, ոչ այսօր, քանի որ դու նոր նշեցիր, որ ես պիտի պատրաստեմ սուրճը, ես իրով կպատրաստեմ սուրճը եւ կհյուրացնեմ ձեզ, Ադրինե կամ քեզ մոտ, իհարկե ես բոլորիդ մշտապես ենք այսօր ինչ որ քաղցրիկ, այո այո, կարելի է ճնարակ չի լինելու, բայց ճնարակ է, ճնարակ չի լինելու, ինչ որ ես արդեն հասկացել եմ, խառնուրդն է լինելու։ Խառնուրդն է լինելու։ Այո, խառնուրդն է լինելու, շատ համեղ բան ենք պատրաստելու, ես ուրախ եմ, որ դու մոտեցար ինձ, կարող ես արդեն սկսել սուրճը պատրաստել, ջուրը սառնարանում է, այնպես որ սկսի պատրաստել։ Սիրելիներս, ես ընկնեմ առաջ եւ ինչպես Կարենը ասեց, մենք այսօր քաղցրի վերաբերյալ ինչ-որ համեղ բան ունենք, աղանդեր ենք պատրաստելու։ Իսկ ինչ է անհրաժեշտ այդ աղանդերի համար։ Մենք պատրաստելու ենք այն բոլորին շատ հայտնի շարլոտկա։ Այո։ Խնձորով թխվածքը, որը շատ համեղ է, դասական թխվածք է, բոլորի շատ սիրելի եւ իմիջայլոց շատ հեշտ պատրաստվող։ Եվ շատ մեծնից այսպես մեծ գումարներ չի պահանջում այդ աղանդերը, որպեսզի շատ արագի մեջ մենք պատրաստենք եւ վայելենք։ Ինչ է անհրաժեշտ այդ աղանդերի համար։ Պետք է շերտավոր խմոր։ Հենց այս պահին իմ սեղանին չկա խմորը, որովհետև սառցը խցիկում է։ Դուք գիտեք, որ շերտավոր խմորը պետք է սառը տարբերակ օգտագործել, որը որպեսի ջեռոցում շատ արագ ինքը ուրճի։
Բարթուին կհաստատի երևի։ Իսկ ինչ է պետք միջուկը պատրաստելու համար։ Մեզ պետք է խնձոր, ես օգտագործել եմ նաև ընկույս, շատերը չեն օգտագործում, բայց մարդիկ կան օգտագործում են, ես նախ ընտրում եմ անպայման օգտագործել ընկույս միջուկի մեջ, այստեղ օգտագործել ենք շաքարավազ եւ դարչին։ Շատ շատ համեղ համադրություն, շատ համեղ թխվածք, այնպես որ ընթացքին մնացեք մեզ հետ, որպեսզի ընթացքին հետևենք եւ վերջում հասկանանք, թե ինչ ստացվեց։ Այդ ես անկեղծ կարող եմ մի բան ասել, որ երբ տեսադրված էին խնձորները, կարծեցի, որ ուղղակի միջուկը մաքրելու ենք, ավելացնելու ենք մեղր, դարչին, ընկույս, շաքարավազ եւ այդ տարբերակով ենք այո մատուցելու, բայց քո ասած տարբերակը հանրահայտ շարլոտ կամ, որը շատ համեղ է եւ առհասարակ շերտավոր խմորով պատրաստված յուրաքանչյուր ուտեստ, թե կլինի քաղցր, թե կլինի ոչ քաղցր, շատ համեղ է։ Բայց քանի որ այսօր ամեն ինչ շատ հեշտացել է եւ մենք գնում ենք խանութից, գնում ենք այդ շերտավոր խմորները, բայց մեր տատիկները, հատկապես այն մարդիկ, ովքեր որ պատրաստում են, հենց իրենք իրենց ձեռքով են պատրաստում այդ շերտավոր խմորները, բայց ճիշտ ես ասում, ընդունում եմ։ Դու պատրաստում ես առհասարակ շերտավոր, թե ոչ։ Տանը երբեմն, նախկինում ավելի շատ, հիմա ավելի քիչ, այո, երբեմն, եթե տրամադրվածություն լինի այդ պրոցեսին անցնելու, որովհետև բոլորն էլ գիտեն շերտավոր խմորը ժամանակ է խլում, այո, այնպես որ, բայց քանի որ դու նշեցիր, կյանքը շատ հեշտացել է, մենք բոլոր հնարավորությունները ունենք հեշտ ապրելու, ինչու՞ չօգտվել այդ հնարավորությունից։ Ես նախընտրում եմ այդ տարբերակները։ Գնես խանութից։ Այո, որովհետև շատ համեղ են, խանութի խմորներն էլ շատ լավն են եւ շատ համեղ են, այնպես որ ես չեմ կարծում, այստեղ պարտադիր խնդիր կա, որ հենց պետք է տան պատրաստած լինի, ձերքի պատրաստած լինի։ Դե բայց միևնույնն է, ձերքի պատրաստածը ես կարծում եմ, որ լիովին ուրիշ է։ Դու ճիշտ ես, այս ես ուզում եմ համոզեմ, որ ժողովուրդը հեշտ ապրի։ Հեշտ ես փորձում ապրել։ Այո, այնպես որ ամեն ինչ ձեր ձեռքերում է, ձեր որոշումներն է, բայց մինչ այս ամենին անցնելը ես ուզում եմ նշել մեր գործընկերներին, կոկո պրոդուկտը ներկայացում է մշտապես թարմ, սննդարար, առողջարար հավկիտներ, մենք մեր հաճաշերը շատ հաճախ սկսում ենք հենց այս կոկո հավկիտից պատրաստված, այո, ուտեստներով, այնպես որ դուք էլ փորձեք, լավագույն մարկետներից կարող եք ձեռք բերել այս համեղ հավկիտները եւ ձեր առավոտը սկսեք առողջ ցնունդով։ Կոկո ճիշտ ընտրությունը քո։ Այսօր ես կարծես հասկացա, որ մենք չենք օգտագործելու, թե օգտագործելու ենք։ Օգտագործելու ենք, վերջում, այո, անպայման, վերջում, որպեսզի կարմիր լինի։ Ճիշտ ես։ Ահա, ինչից կարող ենք սկսել։ Ինչից սկսենք։ Ուղղակի ես այսպես կանգնեմ, որպեսզի սուրճը չթափվի եւ մոլիտվինը չասի, որ ես սուրճը թափեցի։ Առաջինը ես պիտի ասեմ, վայ, կեղտոտեցիք իմ գազոջախը։ Կեղտոտեցիք իմ գազոջախը։ Բարիկները հիմնականում միշտ այդպես են ասում, բայց երբ որ իրենք են թափում գազոջախին, ասում են չարը խափանվեց։ Այո, չարը խափանվեց։ Դու ճիշտ ես, ճշմարտություն կա դրա մեջ։ Հիմա մենք կսկսենք խնձորից, ես ուզում եմ խնձորը կեղևազրկել, մանրացնել եւ շաքարավազով, ընկույզով, այո, ոչ թե միայն պատենք, եփենք։ Եփելու են։ Այո, ես նախընտրում եմ այսօր եփած տարբերակով պատրաստենք։ Սովորաբար, այո, շարլոտկան շատ բարակ շերտերով կտրատում են, շաղախում են շաքարավազով, դարչնով եւ այդպես տեղադրում են խմորի մեջ, բայց այսօր ես որոշել եմ, որ պետք է եփենք, հետո տեղադրենք խմորի մեջ։ Ինչ կարծիքի ես դու։ Ես լիովին համաձայնեմ, որտեղ միշտ էլ նորությունները շատ հետաքրքիր են։ Ես էլ յուրաքանչյուր բան, որ պատրաստում եմ, կլինի քաղցր, կլինի ճաշային կամ ընթրիկային տարբերակ, միևնույնն է, նորությունը միշտ ամենահետաքրքիրն է, որովհետև չենք կարող դոփել տեղում, պիտի անընդհատ փորձենք նույնը, նորը։ Այո, որովհետև գիտես, արդեն միապաղաղ մշտապես ամեն օր աշխատանում ենք, այո, մեր ճաշացանկը նույնն է, նույն կերակրատեսակները, նույն քաղցրեղենները, այո, երբեմն կարելի է փոփոխություն տալ, թարմություն մտցնել խոհանոցում, դա շատ պարտադիր է։ Այս տարբերակում ուրեմն կփորձենք կեղևը մաքրել, այնուհետև շատ մանր կտորների կվերացենք։ Այո, այս ընթացքում, ինչ դուք կեղևազրկես, ես առաջարկում եմ, որ մենք բոլորով միասին միանանք
կմնանք այսօր լրատվականին, որովհետև մեր անձնակազմը աշխատում է վաղ առավոտից, որպեսզի բոլորս լինենք տեղեկացված։ Այս պահին այսօր լրատվական, որից հետո վերադառնում ենք եւ շարունակենք առաջին ծրագիրը։ Բարի առավոտ եւս մեկ անգամ բոլոր նրանց, ովքեր որ նորեն միացել առաջին ծրագրին։ Այսօր պատրաստում ենք ինչ, Ադինե ջան, քաղցր ջերեփուկ, այդպես կարելի է անվանել։ Չէ, չէ, շերտավոր խմորով ուղղակի հենց ավանդական շարլոտկան։ Շարլոտկա, հենց այդպես է։ Այո, հենց այդպես։ Սիրելիներս, եւս մեկ անգամ ողջունում ենք ձեզ։ Ձեզ լավ օր, լավ դրամատրություն ենք մաղթում։ Ես այսօր որոշել եմ այսպես թեթև աղանդերային տարբերակ առաջարկել ձեզ, այն հանրահայտ շարլոտկան, որը բոլորիս շատ ծանոթ է։ Այսինքն կարելի է ասել խնձորով պերոկ, այդպես կարելի է անվանել։ Ես քաղցր ջերեփուկ, բայց դա էլ է գեղեցիկ, ինչու՞։ Դա էլ է գեղեցիկ, կարող եք քաղցր ջերեփուկ ոնց ցանկանում եք, այդպես էլ անվանեք։ Իսկ ինչ էր պետք այս ամբողջը պատրաստելու համար, հիմքը լինելու է բնականաբար շերտավոր խմորը։ Խմորը ինձ մոտ սառնարում դրված է, որպիսի ջեր մթնոլորտից ինքը չթուլանա, չտականա, եւ հիմա մենք մանրացնում ենք խնձորը, եւ պետք է ես եփեմ այն շաքարավազի օգնությամբ։ Այնտեղ ավելացնելու ենք նաեւ ընկույս եւ դարչին։ Շարլոտկան ըստ Ադրինեի շատ համեղ է ստացվելու, սա դասական հրաշալի համադրությունն է՝ խնձոր, ընկույս, շաքարավազ եւ դարչին, հոյակապ համադրություն է։ Ես խնձորը երբ դնեմ եփվելու, անպայման այնտեղ կավելացնեմ նաեւ վանիլին։ Ոչ, վանիլին էլ կարելի ավելացնել, կավելացնեմ մի քանի մեխակ, որպեսզի մեխակի բույրն էլ տարածվի, այո, շատ հետաքրքիր է լինում։ Շատ շատ համեղ է ստացվում եւ հետաքրքիր։ Առհասարակ այն ինչ կապված է, ես կարծում եմ, դարչինի հետ կամ ընկույզի համադրությունը, դա շատ համեղ է, որովհետեւ օրինակ հատկապես գազարով տորթը երբ որ պատրաստում ենք, երբ ասեն գազարով տորթ, միանգամից մեզ թվում է, որ դա հենց գազարի, դարչինի համադրությունն է, որ այսպես միանգամից բույրը տալիս է եւ իսկապես շատ անուշ բույր է դարչինի հոտը։ Այո, դարչինը ընդհանրապես խոհանոցում շատ այսպես կարևոր տեղ է գրավում, ոչ միայն աղանդերների մեջ, այլ նաև տաքուտեսների մեջ։ Ես ինքս անձամբ տաքուտեսների մեջ բավականին շատ օգտագործում եմ դարչին, որովհետև շատ-շատ հետաքրքիր բույր եւ համ է փոխանցում, եւ ընդհանրապես դարչինը առողջության համար է շատ լավ, այն կարգավորում է մեր նյարդային համակարգը։ Անքնությամբ տարապող մարդկանց համար դա հոյակապ դեղորայք է, որպեսզի նրանք պատրաստեն թեյ դարչնով եւ անպայման քնելուց առաջ ճաշակեն այն, որպեսզի ավելի հանգիստ քուն մտնեն։ Շատ համեղ է դարչինը մեղրով նույնպես։ Այո, ընտիր համադրությունը մեղր, դարչին եւ ընկույզ։ Եվ ասեմ, որ դարչինը նպաստում է մարմնի ջերմաստիճանին, այն կարգավորում է մարմնի ջերմաստիճանը, հատկապես ձմեռը պետք է դարչին օգտվել, որպեսզի կարողանաս այդ բալանսը պահել։ Դե արդեն համարյա թե այնքան էլ ցուրտ չի, չենք կարող ասել, որ շատ ցուրտ է, բայց իհարկե այնքան ցուրտ չի, բայց գնում ենք, արդեն այդ զգացողությունը ունես, արդեն ուշ գիշեր մի փոքր իհարկե ցուրտ լինում, մրսում ես, առավոտյան մրսում ես, արդեն դրա կարիքը կա առավոտյան արթնանալ, ասենք նույն դարշնով թեյ խմել առավոտյան, էլի շատ օգտակար է եւ շատ հաճելի։ Հադիսկը մի հարց եմ ուզում տալ քեզ, արդյոք կարեւոր է թե ինչ չափի ենք կտրատում խնձորը այս պարագայում, ահա հերոստատիտողը ինձ թվում է, տեսնում է, մենք կտրատել ենք շատ մանր, փոքրիկ քարակուսիներ, բայց պարտադիր չի այսպես լինի, կարող է նաև լինել մեծ կտորներ։ Ես կարող եմ արդեն ընկույզ։ Այո, ընկույզն էլ կարող ես մանրացնել։ Ես արդեն միացնեմ։ Ինչքան պիտի է մանրացնենք, ինչ որ հատուկ նորից չափ կա, թե ինչպես որ միշտ մանրացնում ենք իրականում։ Սովորական մանրացված վիճակ, այնքան որ ուտելիս թխվածքը ուտելիս ատամի տակ զգաս ընկույզի այդ հաճույքը, շատ մանր պետք չի լինի, միջին մանրության։ Ահա, ես միացրեցի։ Սա իսկապես այդ գազօջախը, այն աշնանային ուտեստն է։ Այո, սա քաղցր թեյով կամ սուրճով մեկ բաժակ։ Իրավացի ես,
Շարլոտկայի դասական տարբերակը ընդհանրապես պահպաղակով մատուցումն է, բայց քանի որ դու իրաված ես, արդեն աշուն է, մենք պետք է ինչ անենք, կողքին մատուցենք կամ այո, քո ասած մեկ գավաթ գեղեցիկ տաքսուրճը, կամ ես կնախնդրեմ այս պարագայում էլի դարչնով խոտաբույսերով պատրաստված շատ համեղ տաքթեյ։ Մենք այսօր որն ենք։ Ես կփորձեմ այս ընթացքում նաև պատրաստել թեյ, ես կնախնդրեմ թեյ։ Եվ այս արդեն սուրճը ամպել ենք, կարծում եմ։ Այո, քանի որ սուրճը ամպել ենք, հիմա շատ լավ կլինի այս թխվածքի հետ ճաշակենք թեյ։ Ես ավելացնում եմ նաև, երբ ավելացնես այդտեղ, ուզում եմ հասկանալ, արդեն ընկույզն էլ պիտի այդտեղ ավելացնեմ, թե ոչ։ Ընկույզը, երբ խնձորը եփվի, գազօջախը անջատենք, այդ վերջին պահին կլցնենք ընկույզը, այսինքն կարիք չկա խնձորի հետ եփել, պարզապես կլցնենք խնձորի վրա։ Ես այստեղ ավելացնում եմ աչքաչափով շաքարավազ, իմիջիալոս նշեմ, որ իմ խնձորը մի փոքր ավելի թթվաշ է, ես կարող եմ ավելացնեմ այստեղ ավելի շատ շաքարավազ, որպեսզի թթվաշությունը կորի, կոտրի, հենց այդպես, հենց այդպես պիտի լինի, այսինքն չի կարող մի փոքր ավելի թթվաշ լինել, կարող է լինել, բայց դե աղանդերի մեջ հաճելի է, երբ քաղցրուց զգում ես, այո, այնպես այդ պատճառով մի քիչ շատ կանեմ շաքարավազ։ Սիրելի հեռուստատեսի տոներ, ցանկանում եմ հիշեցնել, որ եթե չեք հասցնի գրի առնել այս բաղադրատոմսը, կարող եք այցելել մեր Facebook-յան և Instagram-յան էջ, այնտեղ տեղադրում ենք բոլոր բաղադրատոմսերը և նաև լուսանկարները, որոնք ամենահետաքրքիրն են, կադրից դուրս նաև որ ամենահետաքրքիրն են, այնպես որ ես առաջարկում եմ, որ այս տարբերակը անպայման պատրաստեք, որովհետև դա շատ հեշտ է, շատ թեթև է, և հետո արդեն երկու այլ հյուրեր ունենաք, չեք մտածել ինչ պատրաստենք, երբ մեր հյուրերը գան։ Այո, այո, շատ արագ է, եթե ձերքի տակ սառնարան ունեք, խմոր, ձերքի տակ կա, ինձ թվում է խնձոր մշտապես գոնե մի երկու հատ սառնարանի այդ դարակում կա, անպայման կլինի, շատ արագ կարող եք այս թխվածքը պատրաստել, հատկապես եթե տանն եք, հանգստյան օրեր են, կամ ընդհանրապես եթե տանն եք, կարող եք ժամանակը օգտագործել հենց այդպես, գրի առեք մեր բաղադրատոմսը և փորձեք, ու կարող եք արձագանքել, ես մեծ սիրով ձեզ հետ կապի մեջ կլինեմ և ինչ որ պետք է ավելի մանրամասը կբացատրեմ։ Ես ընդհանրապես այստեղ վարճան կավելացնեմ մեխակը, սիրելիներս, մեխակ մի քանի հատիկ, 4-5 հատիկ համի համար կեփվի, այնուհետև սառչելուց հետո կավելացնեմ դարչինը և ընկույզը։ Ադգիտես, նաև ես ցանկանում եմ հեռուստադիտողներին հիշեցնել, որ դուք էլ կարող եք ձեր բաղադրատոմսերը առաջարկել մեզ, մենք սիրով դրանք այստեղ կփորձարկենք մեր Ադրինեի գլխավորությամբ իհարկե, և առհասարակ մենք կարդում ենք ձեր բոլոր նամակները, բոլոր թե լավ մեկնաբանությունները, թե որտեղ որ մենք թերացել ենք, մենք փորձում ենք դրանք նաև շտկել։ Ձեզ շատ սիրում ենք, սիրելի հեռուստադիտողներ, և շնորհակալ ենք, որ մշտապես առաջին ծրագրի ուղիղ եթերում եք լինում։ Այո, համաձայն եմ Վարդի խոսքերի հետ, մենք ձեզ շատ շատ սիրում ենք, բայց հիմա պետք է հայտարարենք գովազդ, ավելի ուշ արդեն կմիանանք մեզ և էլի կշարունակենք միասին աշխատել։ Բարի առավոտ սիրելիներս, բարի լույս, ես շարունակում եմ իմ աշխատանքը, ինչ հասցրեցի անել այս ընթացքում, երբ այնտեղ այն հզոր ուժեղ մարդիկ հավեսո բաներ էին պատմում և զրուցում էին, ես հասցրեցի խնձորը արդեն պատրաստել, որպեսի վրան ավելացնեմ դարչինը և ընկույզը, սառչել է արդեն խնձորը, ես ընդհանրապես պետք է ընկույզը վրան ավելացնեմ, ահա այսպես, և իհարկե դարչինը, այն հրաշագույն համեմունքը, որ ինձ համար խոհանոցում այս համեմունքների թագուհին է դարչինը, ավելացնում ենք դարչին, ահա այսպես, կխառնեմ, որպեսզի միաձուլվեն այս բաղադրիչները, և կթողնենք արդեն տարածվեց բույրը դարչնի, ինչ հրաշք մի բան է, հենց լցնում ես որևիցե մթերքի վրա, մի անգամից տարածվում է բույրը,
Ահա, կթողնենք կողքի վրա սիրելիներս։ Ես արդեն խմորը պատրաստել եմ, ընդհանրապես պետք է գրտնակեմ, բացեմ եւ պատրաստեմ լցոնելու համար։ Բայց ինչ այդ ուզում եմ եւս մեկ անգամ ներկայացնել մեր գործընկերներին, ահա Coco Product-ից մենք ունենք այստեղ կոկո հավքիտները, որոնք մշտապես թարմ են, սննդարար, առողջարար, մշտապես այսպես մեր խոհանոցում մեզ օգնում են, որպեսզի ես պատրաստեմ համը ուտեստներ, դուք էլ ձեր առավոտները սկսեք առողջ եւ լավ սնունդով, լավագույն մարքեթներից ձեռք բերեք կոկո ապրանքանիշի հավքիտներ եւ առողջ ծնվեք, անպայման նախաճաշեք եւ նախաճաշեք հավքիթով պատրաստված համեղ ուտելիքներով։ Կոկո, ճիշտ ընտրությունը քո։ Սիրելիներս, գրտնակս բերում եմ, սկսում եմ լավ բացել այս խմորը, դուք էլի կտեսնեք թե ինչ է ստացվելու այս ամենից, բայց հիմա պետք է պարզապես խոսքս փոխանցեմ գործընկերներին, որովհետեւ նրանք նորություններ են պատրաստել ձեզ համար։ Ադրինե, որ փուլում ենք։ Ինչ արեցիր, Ադրինե ջան։ Ես այստեղ շատ ամենա, այսպես հավես փուլում եմ, որովհետև շերտավոր խմորն եմ բացում արդեն։ Ահա, այսպես սիրելիներս, պետք է բավականին բարակ բացեք խմորը եւ ստանանք այս չափի։ Իմ տապակին համապատասխան չափ եմ ստացել։ Իհարկե բոլորիս տապակներն էլ ջերոցի նույն չափի են, բայց այնուամենայնիվ մեզ պետք է մի փոքր օգնել քեզ ինչ որ հարցերում։ Ապրես, արի։ Մի փոքր մեզ մեծ այսպես ինչով կարող ենք հարթակ է պետք, որպեսզի մենք կարողանանք մեր խճողակը տեղադրել։ Մեզ դանակը պետք է գալու։ Պետք է գալու։ Հա, դու ճիշտ էլ գուշակեցիր։ Բա կարծում ես բա ի՞նչ։ Սա խնձորն է։ Կլինի։ Խնձորը, դարչինը եւ ընկույզը։ Մենք այստեղ ունենք մի քանի մեխակ, սիրելիներս, ես եփվելուց ասում եի, որ պետք է մեխակ ավելացնեմ։ Ներողություն։ Այո, ներում եմ։ Ներում եմ, ներում եմ։ Մենք շատ զգուշությամբ մեխակները պետք է հեռացնենք։ Կարեն, կհանձնարարեմ այդ գործը դու անես։ Արի մեխակները դու հեռ։ Համեղա, չէ՞։ Ունիսք ես այսինչ այսինչ էլ։ Այդպես էլ ուտես, չէ՞։ Ինչ հանձնարարության մասին է խոսքը։ Ես քեզ խնդրում եմ, ինձ օգնի։ Մի քանի 4-ից 5 մեխակ կա այստեղ, խնդրում եմ շատ զգուշությամբ հեռացրու, որովհետև նրանք այլևս մեզ պետք չեն։ Մեզ պետք է ընդհանրապես, ահա, խմորը բացել։ Բայց մեխակը նաև օգնում է, ասում են, երբ որ սող սխտոր ես ուտում, շատ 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 Կարեն ջան, ոչ միայն դրա համար է օգնում, ընդհանրապես բերանի խորոչի համար մեխակը մի ամբողջ դեղամիջոց է, այն կարելի է, եթե նորմալ եք վերաբերվում այսպիսի համեմունքներին, կարելի է մեխակը գցել բերանը, ծամել եւ այն բոլոր միկրոբներից ազատում է ձեզ, ես վստահեցնում եմ։ Օրական 1 մեխակը թեկուս բավականին շատ բան կփոխի։ Համ ատամների համար լավ է, համ բերանի խորոչի համար, համ լնդերի համար, մի խոսքով ախտահանիչ միջոց։ Ահա այսպես։ Ինչ ենք անելու, սիրելիներս։ Վերջ, կարծես թե բոլորին գտել եմ։ Ինչ ենք անելու մեր խմորի հետ։ Դանակը ինչի համար էր մեզ պետք, կարող ես գուշակել։ Հիմա ինչ որ կտրելու ենք, ինչ որ կտրատելու ենք, քարակոսիներ են ստանալու։ Ոչ, այսպեսի, արի Կարեն, սա սիրուն գեղեցիկ process է, ես այսպեսի գծեր եմ անելու։ Հիմա արի պատկերացնենք, մի չուկը լցնելու ենք խմորի մեջ տեղով, այ այսպիսի, որովհետև ռուլետի տեսք ենք տալու մեր խմորին։ Այսպես մեջ տեղով մի չուկը լցնելու ենք, բայց ծայրերը շերտատելու ենք, եզրերը, եւ այսպես ծածկելու ենք իրար վրա։ Իմ ամենասիրած, այսպես ասած, մոդելն է թխվածքի, որը ես հաճախ եմ օգտագործում, շատ հաճախ։ Ինչ ենք անում, մի քանի ճեղք ենք անում, այ այսպիսի։ Այսպես ասած, եղևնու տեսք եմ տալու հիմա այս գծերի միջոցով։ Նույնը անում ենք հաջորդ կողմում, այո, կարելի է։ Հետո էս ամեն ինչը ջեռոց էինք դնելու։ Անպայման, անպայման, բայ իհարկե։ Ջեռոցում պետք է եփվի մեր բնականաբար թխվածքը։
Ջերոցն էլ քիչ ավելի ուշ կմիացնեմ 180 աստիճանի տակ։ Որքան ժամանակ, երբ է նախապես է պետք միացնել։ Նախապես է պետք միացնել, մի 10-15 րոպե շուտ միացնել։ Ճիշտ, մենք սովորաբար ասում ենք նախապես պետք է ջերոցը միացնել, բայց այդ չի նշանակում, որ երկու ժամ առաջ պետք է ջերոցը միացնենք։ 10-15 րոպե առաջ միացնենք, մեզ բավական է։ Այսինքն իր ֆունկցիան ճիշտ կկատարի ջերոցը։ Ահա այսպես, սիրելիներս, հիմա ինչ ենք անելու։ Ստացանք այսպիսի տեսք։ Մեր միջուկը լցնելու ենք մեջտեղը։ Պաստեր ոչ մի բան չկարողացա քեզ օգնել, էլ ադնե։ Չէ, ինչու դու ինձ օգնեցի, բայց մի քիչ լավ չես օգնել։ Մի հատ մեխակա մնացե։ Մեխակա։ Մենք մեխակ ենք գտնում։ Միչև ես մեխակ եմ գտնում, միչև ադրին արդեն այդ շարունակի այս գործողությունը, ես առաջարկում եմ մեր հեռուստատեսողին լինել տեղեկացված մաքսիմալ, հասկանանք ինչ է կատարում ամբողջ աշխարհում եւ իհարկե Հայաստանի Հանրապետությունում։ Մեր սթաֆը աշխատում է վաղ առավոտից, որպեսզի դուք լինեք մաքսիմալ տեղեկացված։ Այսօր լրատվական մեր եթերում եւ կվերադառնանք առաջին ծրագրի տաղավար։ Բարելյուս բարի առավոտ, ժամը արդեն 11:00-ից է, շատերի համար ոչ աշխատանքային օր է, բայց մեր պես մարդկանց համար աշխատանքային է եւ մենք փորձում ենք ձեր առավոտը մաքսիմալ դարձնել հետաքրքիր, դրական եւ փորձենք արտնանալ ժպիտով։ Եվ եթե դուք արդեն արտնացել եք, արդեն երեխաներն են ձեզ միգուցե եկել արտնացրել, առաջարկում ենք սկսել շատարակ նախաճաշ, իսկ այս բաղադրա ատոմսին հետեւելու ընթացքում նախաճաշից հետո կարող եք այս համեղ, ինչ ասեմ, աղանդը պատրաստել եւ տաք թեյով վայելել ձեր ընտանիքի հետ, բայց կարող եք նախաճաշը սկսել շատ առողջ եւ համեղ։ Ընդհանրապես պետք է մտնել լավագույն մարքեթներից մեկը, գնել կոկո ապրանքանիշի ամենահամեղ հավքիտները եւ հավեսով վալել այն։ Կոկո, ճիշտ ընտրությունը կա։ Լրիվ իրավացի ես, սիրելիներս, մենք շարունակենք մեր աշխատանքը, մենք այսօր պատրաստում ենք շարլոտկա թխվածքը, որը շատ բոլորիդ հայտնի է, նրա այն շատ բաղադրիչներու անհրաժեշտություն չկա, բարդ բաղադրատոմս չէ, մեզ ընդհանրապես պետք է շրթավոր խմոր, խնձոր, անկույս, ինպարագայում անկույս եւ դարչին ենք օգտագործում, շատ-շատ համեղ է եւ հեշտ պատրաստվող։ Հիմա Բարձելուց հետո ադինե կներես, ես ասեցի, որ այնպիսի տպավություն ունեմ մեղրի համար, ինչներ։ Ինչներ պատճառը, դե խնձորի եւ շաքարավազի համադրությունը, այդտեղ նաեւ նպաստել էր դարչինը, բնականաբար մեղրն էլ ունի յուրահատուկ, այսպես պիկանտ մի համ ունի, չէ՞, որ մենք չենք հասկանում, իսկ դա մեղրի մեջ ինչ համեր են, բազմաթիվ ծաղիկներից այսպես կանված, մեղվի շնորհիվ կանված, այն բույրերն են, ծաղկի բույրերն են, որ ինձ թվում է հենց այս պարագայում, այս համադրության մեջ կա դա, երևի այդ տպավորությունը։ Թե շարլոտկայում չկա պարզապես։ Շարլոտկայի, այո, բաղադրատոմսի մեջ բնականաբար չկա, բայց բազմազանության համար կարելի է, բազմաթիվ ընդեղ են այստեղ կարելի է օգտագործել, չամիչ կարելի է օգտագործել, այս նոր խնձորի փոխարեն նույն միջուկի տեղը կարելի է չրերով ինչ-որ բան պատրաստել, այնպես որ մտահղացումը արդեն հեռուստադիտողի, ինչպես ցանկանաք, այնպես էլ այն կարող եք պատրաստել։ Հիմա մենք ուրենք հասել, ես ինչ կարող եմ։ Ուրենք հասել, սիրելիս, արդեն խմորի վրա տեղադրել ենք մեր միջուկը, ինչպես հեռուստադիտողին հուսով եմ տեսանելի եղավ, որ ես ճեղքեր արեցի, այսպես տոնածառի նման, եղևնու նման եղավ այս ճեղքերը եւ պետք է հերթականությամբ իրար վրա դնելով ծածկենք մեր միջուկը, բայց մի գործողություն ունենք դեռ անելու, մենք կվերցնենք մեկ հավքիթ կոկո ապրանքանիշի, կկոտրենք այստեղ, բայց կառանձնացնենք սպիտակուցը եւ դեղնուցը։ Մեզ սպիտակուցը պետք է խմորի ներսի համար, իսկ դեղնուցը երեսի, այո, երեսի համար։ Ավանդական ձևով առանձնացնենք դեղնուցը եւ ոչ թե այն լայֆհակի տարբերակով, շշի տարբերակով, ահա այսպես։ Ինչ է մեզ պետք, սիրելիս, դու կարող ես հարել այս, դու հարի։ Այսպես ես արդեն պետք է կսեմ։ Կսել եմ, կտամ, դու կսես։ Դու հարում ես այդ հավգիթը, ես այնտեղ ավելացնում եմ էլի մի փոքր դարչին և իհարկե շաքարավազ։
Եվ ավելացնում ենք այստեղ շաքարավազ։ Երկու գտել շաքարավազ, մեկ գտել դարչին։ Ահա, ֆիքս եք դա։ Լավ հարելուց հետո, ուզում ես ես հարեմ, դու հետո տրորես խմորի վրա։ Հաստա, տեսար որ չի ստացվում, մոտ ինչ-որ շատ դու շատ նուրբ էիր դու անում, իսկ այս պարագայում պետք է, այո, որոշակի ուժ գործի դնել, որպիսի կարողանանք հարել այս դեղնուց սպիտակուցը այս պարագայում։ Իսկ դեղնուցը պետք է հարել, թե չէ։ Դեղնուցն էլ անպայման կհարենք, իհարկե պետք է։ Կարծում եմ լավ է, ահա, Կարեն ջան, այ այսպես տրորում ես այս շերտերի վրա, խնդրեմ, կարող ես դու դա անել, ես էլ դեղնուցը կհարեմ։ Սիրելիներ, ջեռոցը արդեն միացրել եմ, երևի 10 րոպե առաջ եմ միացրել ջեռոցը։ Ինչ ջերմ աստիճանի վրա։ 180 աստիճանի տակ է, բայց դուք նայեք ձեր ջեռոցի արդեն այն ինչպես է աշխատում, դուք ավելի լավ կիմանաք։ Այսպես։ Սա էլ է պետք շատ հրականել։ Վատ չի լինի։ Վատ չի լինի, որ անի լինի սիրելիս։ Ուրեմն, ինչի համար ենք սա տրորում, քանի որ մեզ պետք է երեսի համար միայն դեղնուցը, այս պիտակուցը չթափելու համար օգտագործում ենք այս տարբերակով, եւ իհարկե այն կնպաստի նաեւ կպչունությանը խմորի, խմորը կկպնի իրար, չի բացվի շերտերը, այնպես որ շատ-շատ լավ կլինի։ Առատորեն կարող ես օգտագործել, Կարեն ջան։ Այնպես որ հանգիստ էսպես, նույնիսկ եթե սիրելիներս այս սպիտակուցը կմնա, կարող եք շաղախել ամբողջ միջուկի վրա։ Ինչը որ երևի մենք էլ կանենք։ Երևի մենք էլ կանենք, այո, հենց այդպես էլ կանենք։ Այնուամենայնիվ շատ հեշտ պատրաստվող է, մաչելի է, էդ էլ նշեմ, ինչպես միշտ ես առաջարկում եմ մաչելի տարբերակներ, եւ սա էլ այդ տարբերակներից է, որպես աղանդերի տարբերակ, կարծում եմ մաչելի է։ Կարելի է շատ հաճախ օգտագործել, սա շատ համեղ է, եւ ինձ թվում է ընտանիքի բոլոր անդամներն էլ սա շատ սիրում են, այո։ Եվ վերջինը։ Հոյակապես շատ շնորհակալ եմ, ապրես։ Իսկ սա արդեն վերջում։ Այս սա սենց կանենք հիմա, Կարեն ջան, մեկ գթալ եմ վերցնում։ Եվ ինչ եմ անում հիմա, կփորձեմ այսպես լցնել մեր միջուկի վրա, այսպես ասած խնայողություն ենք անում մթերքի, որպեսզի ոչ մի բան մենք չթափենք։ Շատ հեշտ, շատ հանգիստ, ամեն բան արված է։ Մենք սպասում ենք փակելու։ Այո, վերջին շտրիխներն են մնացել։ Սիրելիներս, ես ընթացքում կարողացա ավելի շուտ պետք է ձեզ ներկայացնեի, բայց շատ լավ կլինի մի բան հաշվի առնեք, մինչ միջուկը տեղադրելը խմորի վրա, խմորը տեղադրեք այս յուղաթղթի վրա, այն կալկա կոչված հայտնի թղթի վրա, որը խոհանոցում մշտապես ջեռոցի համար օգտագործում ենք, այդ տեղադրեք, որպեսզի արդեն սեղանից դեպի թավա տեղափոխելը հեշտ լինի, չփշրվի, չթափվի։ Ծածկում ենք, այսպես գլխի մասը ծածկում ենք, այս խմորը տեղադրում ենք դեպի ներս։ Եվ հետո հերթականությամբ, այ այսպես, հերթականությամբ ծածկում ենք իրար վրա, որպեսզի ստանանք շատ-շատ գեղեցիկ թխվածք։ Այսպես, շատ հեշտ է, շատ կարծում եմ գեղեցիկ է, և յուրահատուկ է։ Իհարկե շատ-շատ ուրիշ մոդելներ, ձևեր էլ կան, բայց ես կարծում եմ սա ամենահեշտերից մեկն է։ Ես հետո էլի հարիթ կլինի, ուրիշ տարբերակով էլ կցուցադրեմ, թե ինչպես կարելի է տեսքի բերել խմորը, ուրիշ շատ ավելի գեղեցիկ տարբերակներ էլ կան։
Ադրին, գիտես չէ, մեր հերոստատիոնի չատրին նաև մտացում են երբեմը, որ կո ամբողջ օրը, կո կյանքը անցնում է խոհանոցում։ Բայց իսկ իրականում մայրիկը երես է առել, որովհետև երեխաները մեծացել են։ Արդեն իրենք ինքնուրույն գիտեն ինչ ֆրանս։ Այո, այո, իրենք իրենց հարցերը լուծում են։ Ես իհարկե մշտապես ունեմ բոլոր տարբերակները, նախաճաշի, ճաշի ընթրիքի։ Բայց իրենք նախընտրում են իրենց։ Հա, այնպես որ այդ հարցում խնդիր չունեմ, բայց իհարկե շատ ժամանակ եմ անցկացնում խոհանոցում, որովհետև վերջապես նրանց կերակրել եմ պետք։ Այնպես որ, այո, մի վարկյան, այդպիսի բան կա, այդպիսի իրականություն կա, շնորհակալ եմ շատ, հիմա դեղնուցնենք տրորում մեր այս գեղեցիկ թխվածքի վրա, և ես կխնդրեմ Կարեն ջան, քեզ քունջուտը բերես, այն փոքրիկ կարմիր բերանով առաջին, այ կողքինը, կողքինը, այո, քունջուտ էլ լցնենք վրան, որպեսզի… Ոչինչ, դե տղամարդիկ այդպես են։ Ինչ իմանան, ինչ իմանան։ Տղամարդը միայն պետք է, ասենք, խոհարար լինի և ընդհանրապես սիրի պատրաստել, որ այդ բաները զանազանի և տարբերի և ճանաչի։ Այսինքն նորմալ է, եթե ինչ բաները անշուշտ, հենց այդպես էլ պետք է լինի, հենց այդպես, ահա պատրաստ է նաև, ահա, ընտիր, ընտիր, շատ մաքսիմալ, թե կապչույի։ Առատորեն, որովհետև քունջուտն էլ գիտենք, որքան օգտակար է, այո, և պետք է շատ-շատ օգտագործել, նույնիսկ տաք ուտեստը ուտելիս մի փոքր վերջում, ապսեի մեջ, երբ լցնում եք, պետք է ճաշակեք, քունջուտը լցրեք կերակրի մեջ և կերեք, մի միայն կշահեք դրանից, շատ լավ, այս մասում կուզեմ մի փոքր էլ ավելացնես, էլի, այս հատվածում եւս, շատ շնորհակալ եմ, ընտիր, ընտիր, Կարեն ջան, սիրելիներս, ահա այսպիսի տեսք ունի մեր թխվածքը, հիմա փորձեմ շատ զգուշորեն, այ թուղթը օգնեց մեզ, որպիսի առանց խոչնդոտի տեղափոխենք մեր տապակի մեջ, այսպես, սիրելիներս, ես տեղափոխում եմ ջերոց, այն 15 րոպե երևի կմնա ջերոցում, արդեն պատրաստ կլինի, խնդրեմ, շնորհակալ եմ, թուղթը ինձ հանգարեց ոնց որ, հա, այսպես, ահա, շնորհակալություն, շատ, քանի րոպեով, 15 րոպեով, 15 րոպե, 15 րոպեց արդեն կվայելենք, կհամտեսենք շարլոտկան։ Իմ ջայլոց ներեղություն եմ խնդրում, այս ընթացքում կհասցնեմ նաև թեյ պատրաստել, որը խոստացել էի, թեյի համար մեզ անրաժշտ է բնականաբար խոտը թեյի, էլի մեկ փայտիկ դարչին անպայման կօգտագործենք, որպիսի համադրությունը լինի հոյակապ մեր թխվածքի հետ, այնտեղ կօգտագործենք նաև մեխակ, հետո կվայելենք։ Վերջացավ, էլ ինչա պետք, ամեն ինչ պատրաստ է, վերջ։ Ամեն ինչ պատրաստ։ Հիմա ամենաս, շարոտկայց էլ նույնիսկ այնքում, ամենաս իրաց ես պասված պահերից մակը, գովաստ մեր եթերում։ Բարի առավոտ, սիրելի հեռուստատիտողներ, եւս մեկ անգամ առաջին ծրագիրը շարունակում է, արդեն ամփոփում ենք մեր հաղորդումը, որքան էլ որ դժվար է, որ պիտի ամփոփենք, որովհետև առավոտ ջան արդեն 9:50-ից եթերում ենք, Ադրինեն այսօր շատ համեղ շարլոտկա է պատրաստել քաղցր, որը համտեսելու ենք այս պահին տակ թեյով։
Անշուշտ տակ թեյով, սիրելիս, ես էլ հեռուստադիտողին ուզում եմ ասել, որ սիրելիներս, հուսով եմ այս երկու ժամը մեզ հետ էիք և հետևեցիք մեր ընթացքին, որը ինձ թվում է հետաքրքիր էր։ Եվ ես պատրաստել եմ այն համեղ թխվածքը, որը արդեն պետք է ջեռոցից բերեմ և սկսենք կտրել, մատուցել, տեսնենք, թե ինչ է ստացվել։ Ադիսկ, ես ինչ կարող եմ անել, օգնեմ քեզ, սպասքը պատրաստել, ահա, այսպես, տեսնենք, թե ինչ է ստացվել մեզ մոտ։ Այսինքն դու վերջում կունջութել ես ավելած, այս, իտալական է։ Ես Կարենը ինձ օգնեց, մենք ավելացրեցինք նաև։ Որպեսզի տեղադրենք մեր Facebook-յան և Instagram-յան էջ, այնտեղ կարող եք մուտք գործել հայատար հավաքելով առաջին ծրագիր Facebook-յան և Instagram-յան էջերում արդեն։ Բույրը Երանի թե հնարավոր լիներ փոխանցել նաև հեռուստաէկրաններից։ Շատ լավ է ստացվել, միայն շատ-շատ տաք է սիրելիներս։ Շատ-շատ տաք է, ես չգիտեմ ինչպես պետք է այն տեղափոխենք, ես պլանավորել եմ, որ այն պետք է դնենք այս փայտի վրա, գեղեցիկ կտրատենք և ճաշակենք, պարզապես շատ տաք է, ես չգիտեմ ոնց հիմա, կկարողանամ այ էքստրիմ, այստեղ են ասում, էքստրիմ, այստեղ մենք շատ սուրդանակ ունենք, ես կարծում այն շատ սուրդանակը այս պահին մեզ մոտ չէ, արի մենք հայտարենք, տեսավորովակ, այո, որպեսի մի փոքր կազդուրվենք։ Բացի այդ, լավ երաժշտությունը երբեք չի խանգարում, այն ու հետև արդեն դուք կկտրապես։ Այդ ընթացքում մի փոքր կսարչի թխվածքը և մենք կվայելենք։ Շատ լավ։ Բոլոր ժամանակների ամենալավ և ռոմանտիկ երգը, հատկապես առավոտյան այսքան վաղ։ Այո, և նրա ընդհանրապես երգացանկը բոլորն էլ այդպիսի հրաշալի, այսպես սրտի լարերին կդիպչող երգեր են, մենք հայկոյին շատ-շատ ենք սիրում։ Իսկապես ճիշտ է ասված ռոմանս, ռոմանտիկ երգերի հեղինակ, մեր շատ սիրելի Հայկ Հակոբյան։ Այս պահին Ադինեն արդեն հանել։ Մենք հասցրեցինք մի կերպ տեղափոխել այս պայթի վրա, միացյալ ուժերով, մեր թիմի ամբողջ ուժերով տեղափոխեցինք այս տաք թխվածքը պայթի վրա, նույնիսկ հասցրեցինք մի փոքր կտրել։ Ես գեղեցիկ չգիտեմ, ինչու մի բան եմ ուզում անել։ Ուզում է ձևավորել Վարդուհին, թող մեզ ռեստորանային ինչ-որ մոտիվ։ Այո, թող մեզ տեսնենք, ինչպես ուղղություն տա, թե ինչպես կարելի է ձևավորել։ Ուղղակի պատրակը կարելի է այսպես դնել, մի փոքր ավելացնել այս դարչինից։ Քանի որ թեման հենց դարչին էր, թող այն դարչնային, թող հենց այդպես է լինի։ Դա մի փոքր։ Այո, այո։ Եվ հանում ենք։ Օփ։ Գեցես, շատ-շատ գեղեցիկ, սուպեր սիրուն, ահա, այսպիսի։ Հիմա դու գուցե դրանք էլ արդեն ավելացնես։ Իհարկե, իհարկե, փորձենք ավելացնել։ Սիրելիներս, տեսեք, թե շերտերը ինչպիսին են ստացել, կտրելուց կարող եք նաև հենց այս շերտերով կտրատել, այսինքն կարելի է նաև այսպիսի փոքրիկ հատվածներ անել, կարելի է ամբողջական կտրատել, ես երկու տարբերակով էլ հիմա կկտրատեմ, որպիսի ձեզ թե տեսանելի լինի, թե պարզ լինի, թե ինչպես կարելի է օգտագործել այս շերտերը, ահա կարելի է ստանալ նաև այսպիսի փոքրիկ տարբերակներ։ Եվ այսպիսի տարբերակներ, սա միջին չապն է, այն մեծ չապն է, սրանք փոքր չապն է։ Իսկ հիմա մենք ինչպես ենք անում, ահա խնդրեմ, դու կարող ես դնել այստեղ, այո, ահա, և ինչ, ահա, այս մեկ, այս տարբերակն էլ կանեմ, սա էլ մոլիտվինի համար, Բայց կարծեմ մեզ մի բոյով տղա է պետք, ով կբերի այն բաժակները մեզ համար։ Գերասուր այդ բոյով տղա է։ Բոյով հասակ տղա է պետք։ Մտացել է պետք, գիտեք, մի հատ բոյով տղա է պետք մեր եթերում, մեզ պետք է անոր բոյով տղա ընդունենք։ Լավ, հիմա ինչ է պետք սանենք։ Ասեք բերեմ։ Կարեն ջան, արի շուտ, արագ համտեսենք։ Ես եկա։ Չէ՞։ Բերեմ։ Գալիս է Ադրինեն, մենք գալիս ենք այստեղ քեզ մոտ։ Սա տալիս ենք քեզ։ Վայն սիրունը։ Համեցեք, սա քեզ։ Շնորհակալ եմ։ Սիրելիս,
Ես բերում եմ մի պատարակախ եւ Սիրելի հեռուստադիտողներ, շնորհակալ ենք, որ առավոտը որոշել եք դիմավորել առաջին ծրագրի հետ այսօր հյուրառատ, համեղ, հետաքրքիր եթերեր։ Մեզ մոտ հագեցած ամենակարևորը Adrian-ն պատրաստեց շատ համեղ շերտավոր խմբ Շարլոտկա, որը կարող եք Badratoms-ը գտնել արդեն մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերում։ Շնորհակալ ենք շատ, որ եղաք առաջին ծրագրի ուղիղ եթերում։ Մենք իսկապես միանում Վարդուն խոսքերին, շատ շնորհակալ ենք, մշտապես եղեք մեզ հետ, մենք ձեզ շատ-շատ սիրում ենք եւ թող այսօր կարող եմ միայն մի բան ասել, Աստված պահապան բոլորիս, հատկապես մեր ծառայող զինվորներին, բոլոր այն տղաներին, ովքեր սահմաններին կանգնած են, Աստված ձեզ պահապան։ Շնորհակալ ենք շատ իսկապես, եղեք առողջ, սիրեք իրար։ Եվ իսկապես ամեն բան պիտի միշտ լավ լինի, լավը մտածենք, որ լավ լինի։ Տակա ես ժամանակ չեմ կարողանում խոսամ։ Մենք քո փոխարեն կխոսենք, սիրելիներս, լավ մնացեք, կհանդիպենք վաղը։